Մի կառույցից մյուսը վազքի մարաթոնը անխուսափելի է բնակարան գնելիս կամ վաճառելիս։ Գործող օրենքը նախատեսում է, մինչև կադաստրը սեփականության իրավունքը չգրանցի ու չփոխանցի, առուվաճառքի պայմանագիրն ուժի մեջ չի մտնում։ Մինչդեռ տրամաբանությունը փորձագետներին հուշում է, որևէ գույք գնելու համար պարտադիր չէ անմիջապես վերցնել։ Վաճառքի պայմանագիրը պետք է հիմք լինի, որ դա վաճառված է անկախ փոխանցման պահից։ Ուներ հիմնավորվածություն նախկինի համար, որ այսինքն ես պայմանագիր 5 հոգու հետ չկնքեի տարբեր ժամանակներ, բայց հիմա այսօր էլեկտրոնային կադաստր, էլեկտրոնային նոտար եւ որոշ այլ լուծումների դեպքում այս խնդիրը շատ ավելի հեշտ է լուծվում եւ պայմանագրի կնքման պահը նոտարական վավերացումը կլինի կամ կողմերի ստորագրման պահն է։ Էլեկտրոնային կառավարման այս համակարգերը մեր երկրում ներդրման փուլում են, բայց երբ ընդհանուր ցանցում հնարավոր լինի ստուգել, ով է գույքի սեփականատերը, կեղծիքներից խուսափել հնարավոր կլինի։ Գերմանիայում այս մոդելն արդեն գործում է։ Der Eigentumsübergang. Կարևոր է, որ հանրությունը վստահի, որ ռեգիստրում նշված տվյալները ճիշտ են։ Այսինքն, եթե ուզում եմ որևէ մեկի թողամաս գնել, նայում եմ ռեգիստրում, տեսնեմ արդյոք նա գրանցված է իբրև սեփականատեր։ Գերմանիայում անկախ ամեն ինչից, եթե գրանցված է, ուրեմն սեփականատերն է համարվում։ Կուզենայի Հայաստանում էլ այդպես լիներ։ Էլեկտրոնային առևտրի դեպքում պայմանագիր հաճախ կնքում են կոճակ սեղմելով։ Պետք է մի կողմից վաճառողը երաշխավորված լինի, որ գնորդը չի գա ու ասի, ինքը պայմանագիր չի ստորագրել։ Մյուս կողմից հանկարծ չստացվի, որ մարդը մտնի որևէ կայք ապրանք նայելու եւ ասեն, որ գնել է ու պետք է վճարի դրա դիմաց։ Միջազգային փորձը հուշում է տարբեր ձևեր, այսինքն կա հատուկ օրենքներ, ովքեր կարգավորում են էլեկտրոնային առևտուրը, կա երկրորդ տարբերակը, որ հատուկ օրենքներ չեն ընդունվում, բայց համապատասխան օրենդրական, ասենք, սպառողների պաշտպանության մեջ փոքր բաժին է մտնում էլեկտրոնային առևտրում սպառողների պաշտպանությունը։ Բարոյական վնասի փոխհատուցման հարցը քաղաքացիական օրենսգրքի թեժ քննարկվող դրույթներից է։ Որոշ լրատվամիջոցներ, երբ մեղադրվում են զրպարտության համար, տուգանքի բեռից հաճախ սնանկանում են։ Եվրոպայում դա սխալ են համարում։ Երբ որևէ հայտնի բիզնեսմեն կամ քաղաքական գործիչ, եթե անգամ ճիշտ է, պահանջում է խոշոր չափի հատուցում, լրատվամիջոցը կարող է սնանկանալ։ Դա մամուլի ազատությունը ճնշելու եւ վախեցնելու միջոց է։ Փաստաթղթային մղձավանջն ու օրենսդրական սողանցքները բացառելուն ուղղված փոփոխությունները կքննարկվեն ու կընդունվեն 2 տարում։ Աննա Բալյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։